Գազայում 10 րոպեն 1 երեխա է սպանվում։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության ղեկավարն է այս սկանդալային տվյալը հրապարակել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստում։ More than 10,800 people have now been killed in Gaza. ԱՀԿ ղեկավարի խոսքով հոկտեմբերի 7-ից իսրայելա-պաղեստինյան պատերազմի մեկնարկից հետո Գազայում սպանվել է ավելի քան 10,800 մարդ։ 70%-ը կանայք եւ երեխաներ են։ 1.5 միլիոն մարդ տեղահանվել է եւ ապաստանելու տեղ չունի։ Գազայում այլևս ապահով վայր չկա։ Half of the Gaza Strip 36 hospitals and Գազայում 36 հիվանդանոց կա։ Կեսը ընդհանրապես չի գործում։ Առողջապահական համակարգը ծնկի է իջել։ Բուժաշխատողներին օգնելու լավագույն միջոցը նրանց բժշկական անհրաժեշտ գործիքներ, սարքավորումներ, դեղամիջոցներ տրամադրելն է։ Հեբրեյսուսը պապանձվել է, երբ փորձել է նկարագրել, ինչ վիճակ է Գազայում Ալ Շիֆա հիվանդանոցի վրա իսրայելական վերջին հարվածներից հետո։ Գազայի կառավարության մամուլի ծառայությունն է հայտնել, որ 13 մարդ է զոհվել, տասնյակ մարդիկ վիրավորվել, երբ իսրայելական բանակը նորից ֆոսֆորային ռումբեր է թափել Գազայի Ալ Շիֆա հիվանդանոցի վրա։ The situation on the ground is Իրավիճակը Գազայում անհնար է բարերով նկարագրել։ Հիվանդանոցի միջանցքները լցված են վիրավորներով, դիակներով, դիահերձարաններում այլևս տեղ չկա։ Մարդկանց վիրահատում են առանց անզգայացման։ Այն մարդիկ, որոնք հիվանդանոցում էին ապաստանել, չգիտեն ուր գնալ։ Մի կերպ տեղավորվել են դպրոցներում, որտեղ ոչ ուտելիք կա, ոչ ջուր։ For food and water. Պաշտոնական Թել Ավիվը հերքել է, թե իսրայելական բանակն է հարվածել հիվանդանոցին։ Ալ Շիֆայի հիվանդանոցի վրա հարձակումն իրականացվել է անկլավում խմբավորումների անհաջող գործողությունների հետևանքով։ Հայտարարել է իսրայելցի բարձրաստիճան պաշտոնյաներից մեկը։ Թել Ավիվը շարունակում է պնդել, թե իսրայելական բանակի թիրախում միայն ռազմական օբյեկտներն են։ Երեք այդ երկրի պաշտպանության բանակը հայտարարել է, թե իր վերահսկողության տակ է Համասի արդեն 11 ռազմական կետ։ Իսրայելի պաշտպանության բանակից համակային ուժերը շարունակում են գործել Գազայի հատվածում, ոչնչացնելով ահաբեկիչներին, այս մասին գրված է Իսրայելի պաշտպանության բանակի տարածած հաղորդագրության տեքստում։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ իսրայելական կրակի տակ է մնացել Գազայի Ալ Բուրակ դպրոցը, մահացել է այնտեղ ապաստանած առնվազն 20 մարդ։ Լիլիթ Գասպարյան, Հայլուր։